Նարինեք, ներկայացնեք, դուք հիմա այստեղ որտեղ եք ապրում, ինչ վիճակ, հա, հա։ Քուրսը ամուսինն է, իմ երեխաս մի հատն իր երեխայի հետ է քնում, այս մաղջը էս ռասկադուշ կանին, ռասկադուշկի վեն մարատն է քնում, եկել են քրոց տղան, գագուլիկը, ստե քուրսը ամուսինն է, ես փոքրս են, կունգամ սեկան, ստեղ հարսս, իրա երեխան, քրոջ աղջիկը, ստեղ աղջիկը սակնում, լուդմիլան, հատակին, հատակին, հա, լուդմիլան, պիրուզեն, հրիման, ռաֆին, աննան, ստեղ, ստեղ, բանը, եվան, ես էլի մին, 6-7 հոգով ստեղ են քնում, անցնում ենք սա, Ես հատակին եմ քնում։ Զարուն քնում է քրոջ տղան, ստեղ ամուսինը սա, հատակին էլին, ստեղ Արմանն ու Դավոն, ձեր երեխան է, Մուրադը, իմ տղան, մեզ տղան, իմ Արմանըս, մենք էլ տղաս, ստեղ քրոջը ստեղ են, հասմաց սենյակը կան, ստեղ քրոջը ստեքերը, Իրաքինը, ստեղ են քնում, այսինքն հիմա այստեղ ապրում եք դուք ձեր ընտանիքով 14 հոգի, ձեր քրոջ ընտանիքը քանի հոգի? Իրա 4 երեխաները, ամուսիննա քուրս, մեկ էլ տեքերն ու կինը, այսինքն 8 հոգով իրանք են, 14 են մենք ենք, 22 հոգով ստեղ եք ապրում, 23 բա ոնց եք օրինակ սնունդի հարցը լուծում? Դեր սնունդը եկել ենք քուրսա, ինչ ունեցել է դրել է, դեր մենք չենք ասրել, ոչ մի բան չեք բերել, չեք կարող ասում, այն մի ինչ եղա ապրում, բաս չեմ կարող, պետք է գումար բան ստանանք, որ կարողանանք այդ գումարում ինչ-որ բան առնել, որտեղ ստանանք գումար, երեխային կեր չի եղել, ճանապարհին օգնել են, կեր են տվել, պամպերս չի եղել, խնդրել եմ մեկից, որ ճարտարից դուրս գանք, գոնե այդ պամպերսը դնենք, հարևանն ա տվել, հետո եկանք ստեղ պամպերս տվին, ես փոքրերին էլ, որ անթատ շորջ ունեմ փոխելու, լավ, գոնե պամպերս դնենք, ինչի կարիք ունեք հիմա? Հիմա ավելի շատ տան, որ տան տուն լինի, տեղավորենք, երեխեքը հետ չմնան, կարողանան դպրոց գնան, չգիտեմ, ուտելիքը հետի ընթացքում տեսնենք, էլի աշխատանք կփնտրենք, կփնտրենք, եթե լինի սեփական տուն, ունենանք հողամաս, մենք ներս չենք նստի, կաշխատենք, Տիկին Նարինեք, ներկայացնեք ձեր ընտանիքը, քանի հոգի է, որտեղից եք եկել, երբ հասաք այստեղ? Ճարտարից ենք, ընտանիքը զբաղկացած է 11 հոգանոց, մեզ տղաս կինը և թորս առանձին են, առանձնացել են, ամուսնացած են, եկել ենք Մարտուն շրջան ճարտար քաղաքից, չգիտեմ, շատ ահավոր բան է տուն ենք թողել ընտեղ, երեխաները շատ վախեցած, 6 օրում վայենի ուրալով, շատ դժվար, անձրև, չգիտեմ, շատ դժվար պահեր է եղել այդ օրերը, ո՞նց եկաք, գիշեր ցերեք, անթատ մեքենայի մեջ, պահեր է եղել, ջուր չի եղել, շիշը վերցրած, մարդկանցից խնդրելով, ամեն մեկը մի բաժակ ջուր, մի կտոր հաց, չենք պատկերացրել, որ այդքան օրերով կհասնենք, այս չգիտեմ, հիմա էլ դրսում ենք, տուն չունենք, բարեկամներին խնդրելով, մեկ օր վայքում, մեկ օր մասում, տուն ենք փնտրում,
որ երեխեքին կարողանանք այստեղ ապահովել։ Դպրոցը թողած ծա։ Քանի տարեկան են երեխեքը։ Մեծս 23, 19 Աննանա, Լյուդմիլան 16, Արմանը 14, 10 տարեկան Փիրուզեն, Ռիման 8 տարեկան, 7 տարեկան, 9 տարեկան, Մարատ 8 տարեկան, 5 տարեկան Մարատը վերջին դեղին Մայկայում, հա, 5 տարեկան Եվանա, Ռաֆին 3 տարեկանա, Գայանեն 5 ամսեկան, Ռաֆին ինքն է, Ռաֆին, հա, 3 տարեկանա, իսկ ամենապուճուրը 5 ամսեկան Գայանեն, չգիտեմ, շատ ահավոր է, ես էլ այնքան լարված, այնքան վախեցած, երեխային կերակրում էի, այդ օրերին դժվար էր, չկշտանում, լացում էր անընդհատ, ժողովրդին խնդրում էի, գոնե շաքարաված, ջուրտային, որ քաղցր թեյանեն, գոնե երեխան կարողանա դիմանալ, մինչև հասնենք, չգիտեմ, տնից վրսել ենք մենակ հապուստ երեխաներին, որ կարողանանք փոխմորթանել, գիշերը վերմակներ, ռադիոներ ենք խնդրել մարդկանցից, ծածկվել են, անձրև է եկել այդ ժամանակ, երեխաները թրջվել են, ապուստները փոխել, որ չի մրսեն, չի հիվանդանան, բայց արդեն հիվանդացել են, ուշաթափվել է Արմանը ճանապարհին, այնտեղ լավ մարդիկ կան, օգնել են նրան, Լյուդմիլանը վատացել էլի։ Ճարտարում ինչ իրավիճակ էր։ Ամսի 19-ին այնտեղ ժամը 1-ն էր, սկսեցին գրակոցներ։ Երեխան Արմանը դպրոցում էր այդ ժամանակ, մնացածը տուն էին արդեն եկել։ Վայ, ահավոր էր, երեխեքին կարավաթի տակ արի, ասի, մտեք գոնե, եթե տունը պայթի, մի կեր կփրկեն երեխաները, մինչև Արմանը գա հասնի տուն։ Արմանը այդ ժամանակ վազքով չի թաքնում էր ճանապարհին, եկավ հասավ մեզ, հետո ասես մամ, երեխեքը հավաքի, գնա հիվանդանոց, մեր տան մոտ է հիվանդանոցը, այնտեղ կմնաք, մինչև տեսնենք, գնացինք, մի քիչ սպասեցինք, բժշկին, այդ գլխավոր բժիշկն էր, մանկական բժիշկ էր, ասաց երեխեքին հավաքիր, սուրտ հասիր, ակումբի այնտեղ ունենք պադվալներ, նկուղներ, այնտեղ մնացեք, մինչև տեսնենք ինչ ա լինելու, նկուղում սպասեցինք, ինչքան ժամանակ, մինչև երեկո, երեկոյան ասացին, ճարտարի վրա չեն կրակի գյուղերներ, կողքի գյուղերը, ճարտարում մենակ առաջինը ընկավ կապի վրա, կապը կտրեցին, մեր տան վերևն այդ կապը, հետո եկանք իր մայրն ու հայրը անկողնային վիճակում են, թողեցինք տանը, ասեցի լավ, որ չեն կրակի գյուղին, եկե գնանք տեսնենք իրանք ոնց են, գուցե տանը չեն, գուցե չգիտեմ որտեղ են, փնտրենք տեսնենք ուր են, եկանք, ասին տանն են մնացել, ուրախացան, որ մենք իրանց մոտ ենք, կիսուրս ասեց, լավա, որ եկել են, գոնե մենակ չենք լինի, այդ գիշեր մնացինք տանը, տան հետևի էլի սենյակ կա, որ մի քիչ զգացինք, որ ապահով կլինի, սաղերիխին քնացինք հատակին այդ տանը, մինչև լույսը բացի, բայց կրակում էին գիշեր, անընդհատ կրակում էին, ասի երեխեք, հանգիստ մնացեք, տեսնենք ուր ալ այդ կրակոցները, գուցե տուննա գալիս, բակնա գալիս, լսենք տեսնենք, անընդհատ նստած սպասում էին, մինչև առավոտ, առավոտը իմ ամուսնու եղբայրը եկավ, ինչ քանում էստեղ ինքները պոստերում, այստեղ ապահով չէ, երեխաները վերցրու գնա նորից նկող, իր մայրը հայրը տարին հարևանի նկուղը փոքր էր, երեխեք նորից վերցրին, նկուղ մտանք ակումբի տակ, այդտեղ սպասիք մինչև այդ հաջորդ օրվա երկուսը կեսօրին, ասին արդեն դադար են տվել, բան չի լինի, կարող տուն գնալ, գնացինք տուն, երկու օր նորից մնացինք, իր 23-ն էր ամսի, ասին սաղ լքում են գյուղերը, քաղաքները, Կարմիր շուկան, տրին ժամը 6-ը, հերոյա ձեզնից Կարմիր շուկան, չէ, սոսներ,
Հետո կիլոմետր էր ասում։ Քանի կիլոմետր, 3 շատ չէ։ 4 կիլոմետր։ Հա, գուցե 4։ Նրանք տեսանք, որ արդեն ավտոմեքենաներով դուրս են գալիս։ Հետո եկա քաղաքապետի մոտ, ասի, բա մենք ինչ անենք, մենք մեքենաներ չունենք, ախր սա իրանց մեքենաներով դուրս են գալիս։ Մեր թաղը մարդ չի մնացել, մենք էլ անտարի մոտ ենք, չգիտենք, մի լուր չենք կարող իմանալ, ինչ անենք։ Ասում եմ, ոչինչ, գնացեք, կամ էլ եթե շոֆեր ունեք, Ուրալ կա մի հատ, ասեք երեխաները ձեզ դուրս հանեն, շոֆեր չգտանք։ Ասի, ոչ իր, գնացեք ձերտում, բայց մենք հրաժարվեցինք, քանի որ վախենում էինք տունը մնանք, թուքերը կամ մեզ, չգիտեմ։ Քաղաք մտել էին։ Չէ, քաղաք այդ վաղ չկային նրանք, նրանք կարմիր շուկայի մտել, հետո գյուղերն են տարահանվել մնացած, սոս, հեր։ Բայց ճարտարում արդեն քիչ մարդիկ էի մնացել, մի 7 ընտանիք մնացել, իրանց մեքենաներով դուրս կգան, որ բենզինը հենց ստանան։ Նրանք բենզինն էին սպասում։ Մենք սպասեցինք, սոս գյուղից մի հատ Ուրալ եկավ իր ընտանիքներով։ Ամուսնուս բարեկամ։ Հա, դուրս եկավ, որ նա մեր բարեկամ էր, ասենք խնդրեցինք, որ մեզ էլ կտանես, ասեց, հա, բարձրացեք վերև, բարձրացանք, ինքը փակ չէր, բայց Ուրալ էր, հատակին երեխաները պարկեցին, դուրս եկանք, ժամը 1-ի կողմերն էր, ամսի 23-ին, 22-ը, հա, 22-ին, այ հասանք օրերով ինքը իրար ընտանիքը։ Ճարտարից ոնց դուրս եկաք, ճանապարհները բաց էր միջից։ Բաց էր, անթադ մեքենաներ են գալիս ընտանիքներով, ով ինչ կարողացել է, մարդիկ կան, որ կարողացել են իրենց կայուտներ վերցնեն, մարդիկ կան շոր, դոկումենտ ու վсё։ Դուք ինչ վերցրեցիք։ Շորեր, դոկումենտ, երեխաների հագուստ, որ ցրտից մրսեն։ Ադրբեջանցիները ճանապարհին կանգնած չէին։ Չէ, այդ վաղ չէ, բայց որ եկանք Նինգից անցանք դեպի Ստեփանակերտի ներքևը, արդեն հա, պոստից իրանք մեզ ստուգեցին, շոֆերին հարցին, քանի հոգի են մեքենայի մեջ, ու անցանք, եկանք մի քիչ իրանցից մի 3 կիլոմետր առաջ, դեղ կար հյուրանոց, չգիտեմ ինչ էր, կաֆե, հա, ինչ որտեղ, այդտեղ սաղ մնացինք, մինչև բենզին նորից ստանան, որտեղ իրանք տվել են 2 լիտր բենզին, Գյուշուից մինչև Ստեփանակերտ պետք է հասնենք։ Հերիքացրեց։ Փոքր մեքենան են, հա, մերը Սալարկով էր, Ուրալը ուներ այդ տղան։ Հետո Ստեփանակերտում կանգնեցինք, մի անգամի չարժում։ Մնացինք տեղ, 5 օր մնացինք տեղ, գիշեր ցերեկ, այդ Ստեփանակերտի ներքևը։ Հա, ինչ որ կարմուճ կար, հա։ Արցանը անցել էիք։ Չէ, Շուշի ներքևն էր Ստեփանակերտի, այդ մի հատ կարմուճ կար։ Ասկերանի կողմից Ստեփան։ Ասկերանի կողմից չեն անցել։ Հա։ Սպասեցի։ Ինչ կարմուճ են ասում։ Մազի կարմուճ է կոչում, հա, այդ կարմուճը։ Դեռ մնացինք, ալյուր տներից տուն գալ էլ մի քանի հատ ուտելիքներ ճարեցինք, օգնեցին մարդիկ այնտեղ, ասից գուցե ալյուր տանեք, հաց կանայքով հաց թխեցին գիշերը, ժարունիկի մեջ, տենց փիճվարեցին տղամարդիկ փայտարին, կապացներ, բան չգիտեմ։ Որտեղ էիք քնում։ Սկզբում մեքենաների մեջ, գիշերը, սաղ մի հատ բան գլիգոր, հա, ցելոֆան ճարեցի մեքենան փակին, Ադյանե բան այդ տներից հյուրանոցից բերին, սկզբում հյուրանոցում վախեցանք, ասենք գուցե այդ թուրքերը մեզ մոտով անցնում էին անընդհատ, իրանք ժպտում, հա, ժպտում էին, մենք էլ վախենում էինք, բան ասում էին, ոչ մի բան, ռուսի հետ էին իրանք, մենակ չէին, ռուսը գնում էր, հետո իրանք էին գնում, հետո երեխաների մոտ պահեցինք, բայց վերջի մի գիշեր գնացինք հյուրանոց, տեսանք սենյակներ կա, ասենք ցուրտ այլ երեխեքի մեղք են, շատերը վախեցան գան հյուրանոց, այս մեքենայի մեջ կմնանք, արդեն երեխեքը հրապարակում, հա, հյուրանոցը։ Չէ, նույն այդ կամուջի մոտ ճանապարհը, որտեղ մեքենաները կանգնեցել են, բայց այնտեղ Ստեփանակերտի մեջ էր։ Չէ, ներքևի մասը։ Մի հատ ճանապարհը դեպի Ստեփանակերտա տանում, մի հատ դեպի Ասկերան։ Հա, այդտեղ մի հատ հյուրանոց կա, Արմենիա հյուրանոցն է, ինչ կան գիտեմ, այդտեղ վերևը ռեստորանն է, ներքևը սենյակներ էր։ Չենակները այնտեղ ավտոմեքենաներ։ Գարաժներ կար։ Ու հետո 5 օր մնալուց հետո եկաք։ Հա, հետո ճանապարհեցինք, եկանք ճանապարհին
5 րոպե գնում ենք, մի 3 ժամ կանգնում ենք, միջև մեքենաները բաց են թողնում Հակարի կարմնջից։ Մի օր մնացինք տեղ, հաջորդ օրը արդեն ճանապարհ ընկանք, քանիսին հասանք վայք, չգիտեմ, ուշեր, կես գիշերին։ Ժամը 3-ը։ Հա, 3 անց, հա, 4-ը։ Հակարը ոնց անցակ։ Հակարին եկանք, դեղ ստուգեցին, մարդկան, տղամարդկան ցանեցի մեքենայից, իրանց պասպորտներ վերցրին, իջան։ Հա, ստուգալ չէ, բայց պասպորտներ վերցրին, որ ստուգեն, իրաց մոտ է լինեն։ Հետո մի հատ թուրք մտեց մեքենայի մեջ, Ուրալի մեջ, ասեց՝ «Մի բոյցես» երեխաներին, հետո սկսեց հաշվել, բիքի, ուչ, չգիտեմ, չտես բաներ։ Ջուր մոր են տվել։ Հա, հետո ջուր են տվել, բայց ջուրը չենք խմել, վախեցել ենք, սպտել ենք հետո։ Գուցե թունավոր է, չգիտեմ։ Ինչու՞ են իսկան աղջիկ։ Ոչ մի բան, ուղղակի քանի երեխա, քանի մի տղա, քանի սա աղջիկ, ռուսերեն էլ խոսում նրանք։ Հետո անցանք, ասինք, վայ, արդեն ողջ մնացինք, մի քիչ շնչեցինք, որ այդտեղ կարողացանք, մարդիկ ոտքով քայլել են, մինչև ռուսի պոստկարդը, ասինք ոտքով գնում եք ձեր մեքենային դղենք արդեն։ Բավ էր քշում այդ դեպքում մեքենան։ Շոֆերը մնում էր։ Հա, մնացած տղամարդիկ բանանան, շոֆերի փաստաթղթերը ստուգեցին, քանի հոգի կա, 32 հոգի էինք մեքենաների մեջ։ Հետո առաջ եկանք դեպի Բերձորի ճանապարհը, Բերձորը, թե ճանապարհը, որ հասել ենք, արդեն մերոնք, Հայաստանի հայերը տվեցին ուտելիքներ, սպիտակամաների մեջ, սպագետի, պանիր, բան, որ երեխաները ուտեն, ջուրեր են տվել, այդտեղ կանգնել եք, երեխաները կերակրել են, Կորնիձոր, հա, ոչ թե Բերձոր, Կորնիձոր։ Ո՞նց դիմավորեցին ձեզ Հայաստանում։ Վայ, շատ լավ, հենց հասանք վայք, վայքում արդեն մոտեցան մեզ, փափուկ ադյալներ տվին, նոր ադյալներ էր, տվին, որ երեխաներին հատարտենք, քաղցրներ, ով ինչ կարողացավ, տվեն, ասեն երեխաներ կան, տվեք իրանց, տվեցին բանան, խնձոր, միրգելի, ամեն ինչ, հետո մոտիկացան երկու տղամարդ, ասին, դուք ինչ որ տեղ ունեք մնալու, ասինք չէ, մենք ունենք քույրս էր իր ընտանիքներով, մորաքույրս իր ընտանիքով, մենք էլ այդ Ուրալի մեջ, մեկը շոֆերը իր ընտանիքն ու մնացածը իջել են որտեղ պետը։ Կորնիձոր, հա։ Ասինք մենք էլ ենք տուն ուզում, տեղ չունենք ձեր, բայց քույրս ասաց, եթե կարող եք երեքը միասին մնանք, այդ տղանը ասաց մեկ շաբաթով այդ տունը կտանք, մենք պոստեր ենք իջնում, մինչև ձեզ կտան էլի տուն տեղ, որպեսզի չմնա գիշերը դրսերում, կարող եք եկեք մեր տուն։ Քուրս, մորաքուրս գնացին այդ տղաների հետ, մենք մնացինք, հա, մենք մնացինք Ուրալում, աղբյուրս զանգի, իղբայրս Վայոց ձորում էր, Վայքի, հա, Զառիթափ, հա, ոչ թե Վայքի, Զառիթափ գյուղում էր, զանգիկ իրանց տանն էր կան երեք ընտանիք մնացած, իրանց երեխաներով, ասիկ կարանքյան գոնե գիշերը մնանք, ասեց, հա, ես գիշնեմ ձեր հետևից, մեքենաներ ասեց, կանչեց, եկավ երեխաներին տարանք, գոնե գիշերը մի քիչ մնանք, տեսնենք վաղը ինչ կլինի, վաղն էլ գնացինք տուն փնտրելու, սաղ արդեն լցված են մարդկանցով, ասեց, տուն չկա, գյուղապետն էլ ասաց, գուցե ուրիշ տեղ լինի, փնտրեք, տեսեք։ Կներկայացնեք, դուք ճարտարում երբանից էիք ապրում, ինչ ունեիք այնտեղ, ինչ թողեցիք։ Դե ինչ ասեմ, ցավոք տանեմ, մի տուն եմ թողել, ինչ թողել, կողմով ինձ ոչ չի եղել, վաղ ուստախած եմ եղել, կողմով սպոնսորի միջոցով Արայիկի ժամանակ մի մուզուկալնի ցենտրն էր բադակատուված, իսկ պետ բանկ ուտորող ունի եղել, էլ մին դրուժբա եմ առաջել էր, գերմանական, թար գրունով էր ձեր էր։ Ինչով էիք զբաղվում այնտեղ։ Ես դպրոցում աշխատում էր, վերանորը խողբան որըմ, այսինք ես որուսերին ասաց պլոտում, դուրա ասեմ, ասեմ,
Չէ, չէ, ներողություն։ Հա, 91 քաղաքայինից։ Միշտ ճարտարում եք ապրել։ Հա։ Ծնունդով ընդեղից եք դուք։ Չէ, ես ծնունդով Միջավորից եմ։ Հա։ Հասալ Միջավոր շատ։ Իրա հարավները ճարտարից են, բայց ծնվելա Միջավոր։ Դա ստիս դատնա, ստիս դատսա բահել Միջավորում, թոքերում ես դենից մոտիկ են եղել, գալանս են եղել, գալիս են եղել։ Դաժե եղելա որ այս փոքր երեխային թողերա թոքերի մոտ շատ լավ բանն եղել էլի։ Այս ժամանակվա թուրքերը շատ լավ հարգալ ժողով։ Դա ոչ թվականին։ Այս է վաղոց, 81-82, այս ժամանակա եղել, որ նա հետո հերս տեղափոխվեց, եղավ ճարտարյուղը, հորս լրեցին դպրոցի դիրեկտոր, 21 տարի աշխատել է, դե իսկ 10 սպորտա հերս վերցրեց տեղափոխվու Հիմա այստեղ ինչ աշխատանք կարող եք անել։ Կարող եմ այս սենց սարքեմ, կարող եմ դրել մեր ֆուտիկան։ Հա։ Գյուղատնտեսության փոխագործությամբ կարա՞ք զբաղվեք։ Կարամ, հա։ Ծառեր կմշակեմ, լոբի կցանեմ, կարտոշկա կուղարկեմ, ինչ կին ձախ։ Ձեր ռոս ամենի գալիս է։ Ահա։